Ինչ տպավորություններով եք դուրս գալիս? Ասեմ հետևյալը, որ ելույթի ամբողջական մի մասը ընդհանրապես կապ չուներ հանրապետականի հետ և հանրապետականի ցուցումներ տալ, թե ինչպես պետք է շարունակի։ Նախ մենք դեմ ենք քվեարկելու, այսինքն մենք նախապես ինչ ասել ենք, այսօր էլ դա անելու ենք։ Մնացած բոլոր խնդիրները, ես այնքան եմ լսել այդ խնդիրները տարբեր մարդկանց մոտից, դա այդպես չի։ Ընտրական օրենսգրքի հետ կապված դիտարկումներ արեց, նման խնդիրներ գոյություն չունեն։ Մենք կողմնակից ենք լիարժեք համամասնական լինի, բայց պիտի քննարկվի այն առաջարկությունները, որ մեր կողմից կամ այլ քաղաքական ուժերի կողմից տրվել են, դրանք պիտի ընտրական օրենսգրքում տեղադրվի։ Մարդիկ որևէ խնդիր, որոնք դիմել են թե հանրապետականները, թե մյուս քաղաքական ուժերը, դրանք չկան օրենսգրքում։ Հիմա դրանք մտածում են, դրանք չեն լինելու այդ փոփոխությունները, այս երկու երեք օրերին չեն լինելու, ինչ եք անելու երկու շաբաթ։ Դուք ի՞նչ գիտեք լինելու է, թե չի լինելու այդ շաբաթ։ Այս գործող ընտրական օրենսգրքում հանրապետականը ոչ մի շանս չունի ձայներ հավաքելու առհասարակ։ Հանրապետականը նույնիսկ եթե շանսեր չունենա հավաքելու, միևնույն է, հանրապետականը երկրի ամենակարևորագույն քաղաքական ուժն է մնալու։ Մի մտածեք, որ ամբողջովին խորհրդարանն է, իսկ խորհրդարանում հանրապետականներ կլինեն։ Դեկտեմբերին ես կարծում եմ պիտի մասնակցեմ։ Հարցակում դուք լինելու եք։ Դա նախ ես պիտի որոշեմ և հետո նաև մեր ուսակցությունը պիտի որոշեմ։ Դեռ մասնակցելու դեպքում խորհրդարանում կլինի հանրապետական խաղը։ Ինչ։ Եվ կարծում եք մասնակցելու դեպքում հանրապետական խաղը։ Իհարկե կլինի։ Ինչ շանսերով, Մեն շանսերով ինչպես մենք կանք։ Այսինքն մեծամասնություն կլինի։ Չէ, մեծամասնություն կարծում եմ, որ չենք լինի։ Համենայն դեպս ինչ որ քանակ կունենանք մենք, եւ նույնիսկ եթե չունենանք, նորից կրկնում եմ, հանրապետականը կլինի երկրի ամենաամուր քաղաքական ուժը։ Իսկ ովքեր կլինեն վերընտրողները, ում հետ է կապում ձեր վերընտրողների շանսերը։ Օրինակ, եթե ես իմ անձը դնեմ իմ այնտեղ, որտեղ որ ապրում եմ, եւ այնտեղից եւ ամբողջ հանրապետությունից շատ ձայներ կստանամ, բայց պիտի մտածեմ, կդնեմ թե չեմ։ Իսկ որտեղ որ ապրում եք, դուք օրինակից եք ռեյտինգային, դրա համար եք ապրում։ Ոչ, ոչ։ Միևնույն է, եթե ռեյտինգայիններ չլինի, մարդիկ պիտի կարողանան ձայն վերցնել։ Նրանք, ովքեր ժողովրդի հետ մոտ են կամ այն բնակավայրը, որտեղ ապրում են, այդ ժողովրդի հետ որոշակի հարաբերություններ ունեն, ավելի շատ ձայներ այդտեղից են ստանալու։